Սառան հումանիտար բնագավառի աշխատակից է եւ արկածային ቱրիզմի սիրահար։ Թե աշխատանքի մեջ, եւ թե իր ժամանցը կազմակերպելիս, նա քաջ գիտակցում է կյանքի բոլոր պայմաններում չպլանավորված անակնկալների նախապատրաստելու անհրաժեշտությունը։ Արշավների եւ նույնիսկ դաշտային աշխատանքների ժամանակ նա վերցնում է իր անվտանգության պայուսակը, որի մեջ արկա է։ Մեկ օրվա համար ջուր եւ սնունդ, տաք հագուստ, առաջին օգնության պարագաներ, անձնական օգտագործման դեղորայք առաջիկա օրվա համար, օպտիկական ակնոցներ, եթե դրանց կարիքը կա, գլխարկ եւ արևապաշտպան պարագաներ, կապի միջոցներ, մարդկոցների վերալիցքավորման պարագաներ, անձը հաստատող փաստաթուղթ, որոշակի գումար։ Եղեք Սառայի պես եւ հոգտարեք ձեր եւ ձեր շրջապատող անձանց անվտանգության համար։ Կյանքի տարբեր իրավիճակների համար նախատեսված արագ արձագանքման պայուսակների պարունակությանը կարող եք ծանոթանալ item catalog.redcross.int կայքում։